Բար доб ժողովուրդ։ Ողջունում եմ հերթական դասընթացին Cisco սերտիֆիկացիայի պատրաստման դասընթացին։ Ինչպես նամ ես Գրիգորն եմ։ Ա ինչպես նաև խնդրում եմ բաժանորդագրվել իմ ալիքին։ Դա շատ կարևոր է, ինձ համար ցանկալի է նաև լսել ձեր քարտիկները դասընթացի վերաբերյալ ես միայն ուրախ կլինեմ լսել </tex> քարտիկները քանի որ հնարավոր է որ ինչ որ բաներ ուղղելու տեղ ունեմ ուրեմն ուրեմ, աստիճանաբար մենք սկսելու ենք ընդգրմել տեխնոլոգիաների մեջ տեխնիկական ասպեկտներում խոսալ եւ գնալով խորանալու ենք Ուրեմն 20-ը ամենապարզագույն པարզագույնից։ Են ընտրենք դուք աշխատում ես ինչ որ օֆիսում, օրինակ Երևանում, ինչ որ ընկերությունում, Ձեր այդ օֆիսում ունեք համակարգիչ, printer եւ այլ սարքեր, որոնցից դուք օգտվում եք աշխատանքային առօրյանում։ Այդ սարքերը իدارة հաղորդակցվելու համար դեզ անրաժեշտ է լար, ահա բոլոր նարերը եւ ինչ որ կենտրոնական սարկ։ Տվյալ դեպքում դա սվիչն է, սվիչը ես հետագայում կբացաթ្រեմ, թե թա ինչը։ Այդ բոլոր սարկերը իրար կս են աշխատել եւ եթե օրինակ դուք տպում եք ինչ որ word-ի document, որը ուղարկում եք printer-ի վրա, ապա այս համակարգչից ուղարկում եք TPi printer-ի նա տպումը բարձագույն հաղորդակցություն, ինչպես նաև եթադրենք տվյալ ցանցում դուք օգտվում եք անլար կապուղու, ձեր հեռախոսները, ձեր նոութբուքները, սա Wi-Fi ցարքն է։ Ուրեմն, կան նմանատիպ երկրորդ օֆիսը Գյումրիում, որտեղ նույնպես կա համակարգիչներ, կամ պրինտերներ եւ այլ ցարքեր նրանք նույնպես կապված են իրար հետ ինչ որ կենտրոնական սարքով, միացված են լարերով, եւ ընդհանրապես պետք է իրար հետ նայ փոխազդեն այս մասի սարքերը եւ այս մասի սարքերը։ Ապա ինչպես նրանք կարող են անել, այդ դեպքում մենք պետք է գա router, ահա այս սա 1, սա 2 ըհ ռոուտերները իրար են կապվում ինտերնետի միջոցով կամ հնարավոր է որ տվյալ ռոուտերներին տրամադրված է որոշակինգից որոնք նրանք են օկտագորում այս մասը կոճում է wide area network wan card եթե ինչ որ բան անհասկանալի է ոչինչ եթե գյում ամենի մասը կդառնա Եվ հնարավոր է նրանց միջες կապ հաստատել ինտերնետի միջոցով ինտերնետի միջոցով։ Ինչ ան այս սարքերը՝ տվյալ ցանցերին նաև պետք է անվտանգություն ապահովելու համար։ Այս երկու սարքերը firewall-ներ են կոչվում։ Նրանք ա, ոչ ցանկալի տրաֆիկը չեն թողում որպեսի հոսի դեպի այս ցանցեր։ Այս մասը միջև router-ները երկու կողմերից կոչվում են LAN local area connection բայց եթե օրինակ берեմ օրեալ կյանքի վրա ենթադրենք դուք ունեք նամակ եւ այդ նամակը դուք օրինակ պետք է ուղարկեք ու դուք գտնվում եք Երևանում եւ պետք է ուղարկեք Գյումրիում Ձեր ծանոթին դուք գրում եք նամակը դնում եք այն փոստի տիմի մեջ ուղարկում եք փոստ փոստը ուղարկում է Գյումրի փոստ, Երևանի փոստը, Գյումրի փոստն է իր հերթին ուղարկում է տվյալ հաստիատի րոջ ընդհանրեն տվյալ հաստիատի րոջ մնակարանը, օրինակ Երևանի այս համակարքիչն է։ Ա սվիճը, ինչպես նەسել այն շենքն է, որտեղ գտնվում է տվյալ բնակարանը, այսինքն տվյալ համակարքիչը։ Իսկ ռոթը տվյալ դեպքում կատարում են քաղաքային փոստի Ձերը դուք նշում եք ուրեմն շենքի հացն են, այսինքն սվիչի հացն, բնակարանի հացն, Ձերը, այսինքն համակարճի հացն եւ ուղարկում եք փոստ։ Փոստը նայում է, որ այն հասցեագրված է Գյումրի, այսինքն Գյումրիի router-ին, նամակ ուղարկում եք Գյումրիի փոստ, Գյումրիի փոստը ուղարկում է տվյալ շենք եւ ուղարկում է տվյալ բնակարան։ Հուսով եմ հասկանալի ամենից ցանցերին ուրեմն ներկայացվում են մի շարք պահանջներ ահա այստեղ գրված են այդ պահանջները ինչպես տեսնում եք անգլերենով պահանջներ է կներեք ինչպես գրած հիմնական դուք պետք է նայվի մնակ անգլերեն ծերմինաբանությունն ու ես թարգմանել եմ նայում ձեր համար այդ տերմին տերմինների հայերեն տարբերակն ուրեմն տոպոլոգիա ինչա տոպոլոգիա տոպոլոգիան այն հետ գնամ այսա տոպոլոգիա է այսինքն ինձ ինձ սարքերից է կազմված ձեր ցանցը այս բոլոր սարքերը տոպոլոգիա իմեջն ինչպես են նրանք իրար հետ կապած որ սարքերը ունեն իրար հետ կապ այսինքն լարերը ո՞նց են կապած այս ամենի չէ տոպոլոգիա այսինքն կարտեզն Արագություն, ցանկերը պետք է ապահովեն որոշակի արագություն, քանի որ հիմա գնալով ծառայությունների թիվը մեծանում է եւ պահանջարկը նաեւ որոշի ցանկերը արագ արձագանքեն։ Այսինքն ծրագրերը արագ աշխատեն, կապուղիները արագ աշխատեն, ցարքերը սկսեն արագ կատարել գործողություններ։ Արժեք, կոստը։ Շատ կարեւոր բաղադրիչ է, քանի որ եթե դուք փոքր office եք, Եվ դեզ ընդամենը պետք է մի քանի համակարճի ապա ինտերնետ, ապա կարիք չկա գնելու գնելու, ուրեմն շատ հանգարժեք սարքեր։ Բավական է ինչ որ միինչին գնի router, այսինքն, այսպես ասած, փոշտի հասցе, որով դու կարողանաք դուրս գալ ինտերնետ ցանցին նաև վերագրում նաև անվտանգությունը այն պետք է ապահովի որոշակի անվտանգություն որովհետեւ չարа գործները հաքերները չկարողանան ինֆորմացիա գողանալ ձեր ցանցերից այսինքն նրանք չկարողանան խաթարել ձեր ընկերության գործառնեությունը արկայություն availability որը ինչի համար է պետք ենթադրենք դուք շատ կարևոր է որ որտեսի մշտապես կապ approbation եւ ձեր router-ը փչանում է ապա և, կորում է կապը դեպի ինտերնետ ենթադրենք այս այս կաբելը գնաց այսինքն մի բան եղավ փչացավ եւ ինտերնետ հասանելիությունը կորում է իսկ տվյալ office-ը ենթադրենք պետք է աշխատի 24 ժամ ինտերնետին գից ունենալու համար ապա պետք է նաեւ երկրորդ ISP-ի սարքը որ որպես անջատվելու դեպքում ան միջապես փոխանցումը կատարվի մյուս սարկի միջոցով դա դա կոչվում է արկայություն այսինքն արկա պետք է, է լինի երկրորդ այսպես ասած զամբաս սարկը scalability հարմարավետություն google translate-ը ինձ պստանցա թարգմանի ինչա դա նշանակում դա նշանակում է որ ցանկացած ժամանակ հնարավոր է որ ցանցին ավելացվի նայվ այս արկել դուք պետք է այնպես նախագծեք ցանցի սխեման այնպեսի սարկեր տեղադրեք որ հ, ե, եթե հնա օրինակ տվյալ օֆիսում նոր աշխատակից է գալի alba ինը պետք է միացում տակ նյուս սարկերին այդ դեպքում դուք պետք է ընտրեք այնպեսի սարկ որտեղ նաև արկա լինեն բնիկներ պորտեր որը պիսի տվյալ աշխատակիցը միանա սա միայն մի տարբերակ մի է հնարավոր են տարբեր սարկերի միացում պետք է ճիշտ ընտրել սարկը հուսալիությունը դա նման է արկայությունուն reliability availability նման է նույնպես այս փահանջը ներկայացումը երբ ինչ որ սարկ փչանում է պետք է news սարկը հուսալի աշխատի այսինքն կաո պետք է լինի հուսալի Uh...